Լանջախբյուր բնակավայրի օրհներգն է, որի հեղինակ կատարողները գյուղի միակ դպրոցի երեխաներն են։ Նրանք հպարտ են իրենց փոքրիկ, բայց հողի վրա ամուր կանգնած ազգային ավանդույթներով ապրող բնակավայրով։ Սևանա լճի լեռնային գոտում, թե քսարալանջերի վրա տարածվում է Լանջախբյուր գյուղը։ Այստեղ բնությունն ու մարդիկ ապրում են իրենց անխախտ ընթացքով, շրջապատված գեղամա լեռների անզուգական տեսարաններով։ Լանջախբյուրը հիմնադրվել է 1828 թվականին։ Նոր Բայազետ գավառից ներգաղթել են մեր հայրենակիցները, մեր նախնիները և հիմնվել են այս փոքրիկ գյուղում։ Հիմնադրել են գյուղը։ Գյուղը հայտնի է իր բնական աղբյուրներով, մաքուր ու բյուրեղյա ջրով, որոնցից էլ ստացել է իր անունը։ 1950 թվականին գյուղի անունը վերանվանվել է Լանջախբյուր։ Տեղանքը հարուստ է պատմական ու բնության հուշարձաններով, ներառյալ հին խաչքարեր ու մատուռներ, որոնք հիշեցնում են գյուղի պատմական արմատները։ Գյուղի հարավ-արևելյան կողմի բարձունքի վրա է գտնվում Իլիկավանքը, կամ ինչպես իրենք են ասում, Պարավի վանքը, որովհետև գտնվում է Պարավի դար կոչվող հանդամասում, այս բարձունքի վրա, կառուցվել է 10-11-րդ դարերում, փոքրի գմբեթաձև եկեղեցի է։ Գյուղը ունի դպրոց, կառուցվել է անցած դարի 20-րդ դարի 60-70-ական թվականներին, այդ ժամանակ կառուցվել է մեր ակումբը, գյուղապետարանի շենքը, մեր սիրուն դպրոցը, ունենք գյուղական փոքրիկ գրադարան, բուժկետ, որոնք գտնվում են ակումբի շենքում։ Լանջախբյուրի միակ մանկապարտեզն է։ Գյուղի 34 փոքրիկների համար ապահովում է ուրախ և ջերմիջավայր, որտեղ նրանք առաջին քայլերն են անում դեպի կրթություն ու ընկերություն։ Մանկապարտեզում գործում է 3 խումբ՝ կրտսեր, միջին ու ավագ տարիքի համար։ Նվիրված անձնակազմի մանկավարժական նուրբ մոտեցումների շնորհիվ հենց այստեղ է սկսվում ձևավորվել բնակավայրի ապագան։ Նախադպրոցական հաստատություններից է նաև գյուղի դպրոցի կազմում գործող նախակրթարանը։ Այն արդեն 1 տարի է, ինչ մանկապարտեզից հետո նախապատրաստում է երեխաներին դպրոցին և նոր կրթական միջավայրին։ Այս նախակրթարանում այժմ սովորում է 15-20։ Փոքր համայնքների դեպքում հատկապես գրադարանն ու գրական միջավայրը մեծ նշանակություն ունեն երիտասարդներին կրթելու, գրքին, ուսմանը մոտեցնելու խիստ կարևոր գործում։ 1980-ականներից գործող գրադարանն այժմ տեղափոխվել է ավելի հարմարավետ և լուսավոր վայր։ Ֆոնդում առկա է 5000-ից ավելի գիրք, այն դեռ համալրմամբ փուլում է։ Գյուղի գրադարանը Գեղարքունիքի մարզային գրադարանի մասնաճյուղն է, իսկ մարզային գրադարանը վերջերս ճանաչվել է Հանրապետությունում լավագույնը, կրթամշակութային գրադարան անվանակարգում։ Գրադարանն ունի 300-ից ավելի ակտիվ ընթերցող։ Հիմա ուսուցիչ աշակերտ, ուսուցիչ ծնող շատ լավ հարաբերությունների մեջ են, թիկունք-թիկունքի տված, ամեն հարցում, որ ես ստատիկ եմ իմանում եմ կողքից, ամեն ինչը նորմալ է։ Երեխեքը սիրով են հաճախում դպրոց։ Ես միայն դրանից կարամ հետևություն անեմ, որ լավ է ամեն ինչը։ Չնայած հաստատությունների սակավությանը, երիտասարդ սերունդը սիրում է սովորել ու զարգացնել իր կարողությունները, իսկ պատասխանատուները ցուցաբերում են մեծ նվիրվածություն, ցկտելով բարելավել կրթական միջավայրը։ Լանջախբյուրի բնակիչները շատ հաստատակամ, շատ բարեհամբույր, շատ աշխատասեր ժողովուրդ են։ Մեր երեխեքը, մեր ուսանողները սովորում են Գավառի պետական համալսարանում, Երևանի տարբեր բուհերում և դառնում են մեր հասարակության համար պիտանի մարդիկ։ Ուսուցչի աշխատանքի և նրա առաքելության մասին խոսենք Լանջախբյուրի Վարժինե Ադամյանի անվան միջնակարգ դպրոցի հայոց լեզու և գրականություն առարկայի ուսուցչուհի Ռուզաննա Արամյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Արամյան, ինչպես է ձեր օրը սկսվել դպրոցում։ Շատ բարձր տրամադրությամբ, շատ հաճելի օրեր, լի դրական լիցքերով գեղեցիկ աշունն ենք վայելում և իմ սիրելի աշխատավայրում վայելում եմ։ Եվ իմ աշխատանք և աշնան գեղեցկությունը։
Հայոց լեզու և գրականություն առարկան շատ հիմնակարային է, այսինքն բոլորը շատ լավ պետք է տիրապետեն։ Պարտավոր են։ Այո, այս պահին դուք դասաժամ ունեք։ Այո, որ դասարանում եք։ 7-րդ դասարանում եմ, այս ժամին դասապրոցեսի 7-րդ դասարանում է, գրականության դասաժամը։ Գրականության։ Թույլ կտաք ներկա գտնվել ձեր դասին։ Իհարկե, խնդրեմ, մեծ սիրով։ Կարող ենք գնել։ Խնդրեմ։ Մանկավարժական համալսարանի շրջանավարտ Ռուզաննա Արամյանը 30 տարուց ավելի հայոց լեզու և գրականություն է դասավանդում Լանջախպյուրի Վերժինե Ադամյանի անվան միջնակարգ դպրոցում։ Ուսուցիչը դա մեր ընկերն է, մեր 12 տարվա ընկերը, որ միշտ մեր հետ է։ Ուսուցիչը ասում են, որ մեր երկրորդ մայրն է։ Ուսուցիչի շնորհիվ մենք ստանում ենք ուսում և դրա հիման վրա դառնում ենք ապագային պիտանի մարդ։ Ուսուցիչը այն մարդն է, ով մեզ սովորեցնում է կրթվել և ստանալ գիտելիքներ։ Մեր ընկերն է, ով տալիս է մեզ գիտելիքներ, կրթություն։ Ուսուցիչը դա մի անձ է, որը երեխաներին սովորեցնում է տարատեսակ գիտելիքներ, որպեսզի նրանք մեծանան և շատ հաջողությունների հասնեն։ Ուսուցիչը ինձ համար գիտելիքներ փոխանցող, ներշնչող և առաջնորդող ազնվորություն։ Ուսուցիչը այն մարդն է, ով տրամադրելով իր ժամանակը մեզ, կրթում է մեզ։ Բարի ձեզ։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Սիրում եք ընկեր Արամյանին։ Շատ։ Հա։ Ինչպիսի ուսուցիչ է ընկեր Արամյանը։ Շատ բարի օգտար։ Ջվայն չի, խիս չի ընկեր Արամյանը, երկու չի նշանակում, չի չեք նշանակում, բա ասում եք շատ եք սիրում գնահատել, երկու չեք գնահատում, չեն ստանում իրենք, ես գնահատում են, եթե, Ահ, շատ լավ պատասխաներ, տիկին Արմեն, ես նստեմ, ձեզ չխանգարեմ, խնդրեմ, Դպրոցը հիմնադրվել է 1971 թվականին և մինչ օրս գյուղի կրթական կյանքի կենտրոնն է։ Այստեղ 232 աշակերտ ձևավորում է իր ապագան։ Դպրոցը կարևոր դեր է խաղում համայնքում, կրթելով և սերունդներին փոխանցելով ազգային ու մշակութային արժեքներ։ Դպրոցի 23 ուսուցիչները մեծ նվիրումով են աշխատում, ջանք չխնայելով յուրաքանչյուր աշակերտի անհատական զարգացմանը նպաստելու համար։ Դպրոցում շուտով կբացվեն ինֆորմատիկայի, աշխարհագրության, կենսաբանության, քիմիայի լաբորատորիաներ, որոնց շնորհիվ աշակերտներն ավելի լավ կհասկանան տեսական գիտելիքները և կկիրառեն դրանք իրական կյանքում։ Դպրոցն ակտիվ մասնակցում է տարբեր մրցույթների, օլիմպիադաների, ունենում հաղթանակներ, համագործակցում Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի հետ, կազմակերպում է աշակերտների համար ամառային ճամբարներ և արշավներ։ Այս ամենն իրականություն է դառնում դպրոցի վարչական և ուսուցչական համակազմի անձնվեր աշխատանքի շնորհիվ։ Իմ համար ուսուցիչը իմ երկրորդ ծնողն է, որը կրթում դաստիարակում է մտած սերնդին հետագայում նորմալ մարդ դաստիարակելու համար։ Ուսուցիչը միայն գիտելիք փոխանցող չէ, նա նաև ոգեշնչում և օգնում է աշակերտներին բացահայտել իրենց կարողությունները ու տաղանդները։ Կարող եք ասել, ինչ ենք ունկնդրում այս պահին, Մարիամ։ Մենք ունկնդրում ենք Կոմիտասի կրունկ երգը։ Կրունկ երգը, նստիր տեսնեմ, ով կարող է ասել, ինչի մասին էր կրունկը, Սոնա։ Պանդխտության և գաղթի։ Ապրես, երգը պանդխտության և գաղթի մասին էր։ Իսկ ինչ կապ կար այս երգի և մեր այսօրվա այն թեմայի հետ, որը ուսումնասիրել ենք, ուսումնասիրում ենք, Մանե։ Քանի որ Տերենիկ Դեմիրճյանի ավելորդ պատմվածքը ևս գաղթի մասին էր և Կոմիտասի կրունկը ևս գաղթի մասին էր, պանդխտության մասին էր, այդ պատճառով մենք լսեցինք, ունկնդրեցինք Կոմիտասի։ Նստիր տեսնեմ, ապրես։ Ապա յուրաքանչյուր խումբ խնդրում եմ գրեն իրենց գլխարկները, որպեսզի մենք գլխարկների մեթոդով ներկայացնենք մեր դասը։
տեսնեմ։ Մեր վեց գլխարկակիրները։ Բուհում սովորելու տարիներին այն մեթոդները, որոնք անցել եք, որոնք պետք է կիրառեք դպրոցում, արդյոք այդ ամբողջական մոդելը կիրառում եք այստեղ, թե որոշակի փոփոխություններ տարիների ընթացքում լինում են։ Եվ կիրառել ենք, բայց փոփոխությունները իհարկե ժամանակները փոխվում են, պահանջները փոխվում են, սերունդը փոխվում է, պետք է մոտեցումն էլ փոխվի։ Համենայն դեպս հիմքը մեզ համար մեր ստացած այն ժամանակվա գիտելիքներն են եւ իհարկե փոխվել են, փոփոխություններ լինում են։ 10 տարի առաջ միայն Անդրանիկ որդուն թաղելիս Հաճի աղան թույլ տվեց, որ իր կապույտ մահոտ շարվարի տոտերը ցեխոտվեն։ Հաճին ավելի մռայլվեց։ Այդ տեսնելով Գարանը համարձակ եւ ուրախ հանդիմանեց։ Ջանն, Հաճի աղա, բան չունի՞ս, չարը տարավ, սաղլին հարսները, տղակը, թորները։ Անհամալույս տանելու վաղտ եք գտել, որ ձեր չորտում։ Ձեր խումբը ներկացրեց պատմվածքի հիմնական գործողությունները։ Ընտրեմ ամրացրու իր տեղը։ Կապույտ խումբ, դուք եք ներկայացնում ձեր առաջադրանքը։ Աջի աղան վախեցած էր, շտապում էր, որպեսի շուտ գնա, քանի թուրքերը չեն եկել, և այդ պատճառով չէր վերցնում սրբունին իրենց հետ։ Հարցեք, արդյոք սրբունը ավելորդ է, արդյոք ճիշտ վարվեց Հաճի աղան, ընտանիքի անդամները սիրում էին սրբունին։ Եվ Հաճի աղան զղջում էր, որ ինքը չէր վերցրել սրբունին գաղթելու ժամանակ, և նա տանջվում էր, մինչև մահը։ Ինչու եք որոշել ընտրել այս մասնագիտությունը։ Շատ եմ սիրելու սուրճի աշխատանքը, դեռևս մանկապարտեզից սկսած, միշտ երազել եմ հենց դպրոց ոտք դնելու առաջին իսկ օրից, ասեմ, երազել եմ, որ մեծանամ և ուսուցիչ դառնամ։ Շատ եմ սիրել այդ աշխատանքը, աշխատել աշակերտների հետ, երեխաների հետ։ Հաճի աղան բարկությամբ և մտքում բարկացավ, որ անդամալույց նիկնիկ բերանով չի այդնում, թե համաձայն է մնալու և ուրիշին է թողնում այդ բանը հայտնելու անախորժությունը։ Հաճի աղա, ինչի լար այսպես թե անհանգստացավ Հաճի մարը և նույնպես իր գնաց իր անկողին։ Հը, խրովեց Հաճի մարը, ձեզի բան կսե, չեք իմանա, աման, աստու խաթե, Հաճի ձեռք է գնաց, տնե, օջղ է հերու։ Բայց Հաճի աղայի չոր ուտաժան պատասխանը սթափեցրեց խեղճ կնկան, և տեսնելով, որ իրեն նայող չկար, հառաչեց ու դուրս գնաց։ Տագնապս հասկացավ քարավանի մեջ, Հաճու թորները սկսեցին հեծկը տալ, սրբունն ամին մորթեն պիտի։ Անդամալուծը դողդոջուն ձեռքերով բռնեց Հաճի աղայի ձեռքը, տարավ շրթունքներին և համբուրեց։ Իսկ քանի տարի է, որ աշխատում եք դպրոցում։ Արդեն 34 տարի։ Իսկ այդ 34 տարիների ընթացքում ինչ եք կարծում, հասել եք այն կետին, որ ձեր երազանքը մանկական կատարվել է։ Իմ երազանքին հասել եմ, բայց իմ ուսուցիչներին կարծում եմ դրանելիքներ ունեմ, որ պետք է հասնեմ նրանց։ Տագնապես, երբ Հաճի աղան իմացավ այդ բոթը, Հաճին նայեց անդամալույսին, բայց չտեսավ նրան, նա մտովի իրեն էր տեղավորում ֆուրգոնի մեջ։ Վտանգի պահին նա մտածում էր միայն իր անձի մասին, մնացած է կին, երեխա, ընկեր, բարեկամ, նրա համար երկրորդականի։ Հաճի աղայի սերը դեպի հայրենի, որը մենք հասկանում ենք, երբ կարդացինք, որ նա լսելով թուրքերի գալու մասին, երկրորդ անգամ թողեց, որ նրա շալվարի տոտերը ցեխոտվեն։ Սրբունը շատ է սիրում իր ընտանիքի անդամներին և հատկապես եղբորը, նա եղբոր համար ձեռնոցներ էր գործել, որպեսզի եղբայրը ճանապարհին չմրսեր։ Հաճի աղայի ընտանիքը շատ համերաշխ էր։ Հաճի մարը, հարսները և թորները շատ էին սիրում և մտածում էին սրբունի մասին։ Բոլորը ուրախությունից լաց էին լինում, երեխաները թրթվում էին, իսկ Հաճի աղան ոչ ուրախ էր, ոչ էլ տխուր, նա միայն մտածում էր, իսկ եթե հակառակը լիներ, ես ինձ ամբողջ կյանքում չէի ների։ Հաճի մարը, տեսնելով Հաճի աղայի մտահոգությունը, մոտեցավ նրան և ասաց. «Իշի, այս կյանքում ավելորդ մարդ չկա»։ Ապրեք։ Կուզենայի նաև ուսանողական տարիներից խոսենք, ձեր ուսանողական տարիները ինչպես են անցել։
Վայելել եմ այդ տարիները, այնուհետև 88-ից 89-ից սկսվեցին մեր երկրի համար այն դժվար տարիները, եւ մեր դասապրոցեսներն էլ մի քիչ խաթարվեցին, բայց մենք կարողացանք հաղթահարել, որովհետև մեր երկրի համար ճգնաժամային տարիներ էին այդ տարիները, եւ ես արդեն ամուսնացել էի եւ համադրել աշխատանքը, ընտանիքը, ուսումը եւ այդ դժվարությունները. Դժվար էր այն ժամանակվա ուսանողների համար, բայց կարողացանք հաղթահարել ես եւ իմ սերնդակիցները եւ պատվող դուրս եկանք։ Մենք ծանոթ ենք պատմվածքին, ուսումնասիրել ենք պատմվածքը, պատմվածքի բոլոր մասերը եւ ընթերցել ենք դասարանում։ Այժմ եկեք հասկանանք, թե ինչ էինք տեսնում, երբ ընթերցում էինք պատմվածքը, ինչ էինք լսում, երբ ընթերցում էինք պատմվածքը, ինչ էինք զգում պատմվածքը ընթերցելիս, եւ ինչ հասկացանք եւ սովորեցինք պատմվածքից։ Մանե ջան, լսում եմ ձեզ, քեզ։ Ես տեսնում եմ Տագնապած Հաջի աղային։ Այ, բեր, Տագնապած Հաջի աղային կպցրու։ Հաջորդը Մարիամ։ Ես տեսնում եմ թուրքերի հարցակվող։ Այո, հարցակվող թուրքերին։ Մանե։ Ես տեսնում եմ երեխաների դասը։ Ինչ էինք զգում պատմվածքը ընթերցելիս, խնդրեմ, իհարկե։ Հաճի աղայի մեղքի զգացումը։ Այո։ Այո։ Այո, կարող եք դուք էլ մոտենալ եւ ձեր պատասխանը ունենալ մեր շարքում։ Ալբերտ, Տագնապը իր զգում։ Այսօր ինչ մեթոդներով եք աշխատում ձեր աշակերտների հետ։ Այսօր մենք նորարարական շատ մեթոդներ ունենք, որոնք կիրառում ենք դասապրոցեսների ընթացքում, որոնք եւ սիրում են մեր աշակերտների կողմից, եւ ավելի նպատակային են դարձնում դասերը, եւ աշակերտները ավելի ակտիվ են, եւ ավելի մեծ ծավալի աշխատանք են կատարում, եւ միջառարկայական կապերն են կարողանում շատ պահել, այսինքն դասապրոցեսին մենք աշակերտներին ներգրավում ենք բոլոր կողմերից, նոր շնորհիվ նոր մեթոդների։ Կրթության շնորհիվ կարողանում ենք տեսնել ապագան իր գույներով։ Կրթությունը մարդու կյանքում ամենակարևոր տեղն է զբաղեցնում։ Կրթությունը ինձ համար մի անգնահատելի գործընթաց է, որը օգնում է մարդկանց հասկանալ աշխարհը եւ պատրաստվել ապագայի մարտահրավերներ։ Կրթությունը դա մի միջոց է, որով մարդիկ զարգանում են եւ սկսում են ավելի լավ ապրել։ Կրթությունը այն է, ինչի շնորհիվ կառուցվում է մեր ապագան։ Կրթությունը, որ պետք է ամեն մարդ ստանա, դա եւ ունենա շատ գիտելիքներ դրա շնորհիվ։ Կրթությունը դանակ մարդու պահանջմունքներից է, որ կարողանում են թերի գիտելիքները լրացնել։ Կրթությունը այն է, ինչ պետք է ստանա ամեն մի մարդ, չնայած թե ինչ բնագավառ է ընտրել։ Մենք այստեղ միջոցառումներ ենք ունեցել մեծ, այստեղ ունենք երեխայի իրավունքները երեխաների աչքերով, եւ մենք այդ թվում նույնպես նշել ենք եւ ունենք այստեղ հաշմանդամություն ունեցող երեխաների մասին։ Եվ շատ մենք եւ առնչվող թեմայի հետ եւ ընդհանրապես որպես մարդ, իրենց մարդ տեսակի զարգացման համար իրենք արդեն գիտեն, որ պետք է նման երեխաներին վերաբերվել հավասարը հավասարին, ինչպես նրանք մեր հասարակության լիարժեք մարդիկ են։ Եվ ինչպես պատմվածքում էր ասվում, ինչ Աստծո առաջ հոգին հոգի է, բոլոր մարդիկ հավասար են, մենք հավասար ենք բոլորս, պարզ է։ Ծերուններն էլ են փոխվում, զուգահեռ նաև ուսուցիչներն էլ են փոխվում։ Այսօրվա ուսուցչի կրթական կարիքները որոնք են, ինչին պետք է տիրապետի ուսուցիչը, ինչի վրա ավելի շատ ուշադրություն պետք է դարձնի իր աշխատանքում։ Նախ մենք ստանում ենք այդ բոլոր սեմինարների ընթացքում կրթական կարիքները մեր բավարարվում են, գնահատվում են, եւ
պետք է ուսուցիչը պատրաստ լինի ժամանակի մարտահրավերներին, պետք է զինված լինի գիտության, տեխնիկայի, նոր արարական, նոր ամեն ինչի մատչելի ձևով կարողանա մատուցել, նյութը պետք է տիրապետի դրանց։ Մենք պատմվածքում առնչվեցինք շատ կերպարներ երեխաներ, ճիշտ է, ինչ կերպարներ կան պատմվածքում, ինչպիսին են լինում խմբերը։ Դրական և բացասական կերպարներ։ Կարող ենք առանձնացնել դրական կերպարներ և բացասական կերպարներ։ Մանե։ Դրական կերպարներ են հաճի մարը, սրբունը, թողները, հարսները, իսկ բացասական կերպարներ են սկզբում հաճի աման և նրա որդիները։ Այո։ Ինչու ասացիր սկզբում, Մանե ջան, կարող ես հիմնավորել։ Քանի որ սկզբում Հաճի աղա մտածում էր իր անձի փրկության և հարստության մասին, իսկ վերջում նրա մեջ խիղճ արթնացավ և նա հասկացավ, որ սխալ է գործել։ Այո, այն բառը ասա, որ կարևոր էր, զղջաց։ Կարևորը ինչն էր, նստիր, կարևորը ինչն էր, որ մարդ ինչպիսին լինի։ Որ ամեն մի մարդ իր գործը անելուց առաջ լավ մտածի, ինչ որ բան անելուց առաջ լավ մտածի եւ վերջում չզղջա։ Այո, լավ մտածի եւ ինչ անի, կարևոր փաստ է նաեւ, ճիշտ է, մարդը սխալական է, չէ, մարդը կարող է սխալնել գործել, բայց այո, լիարժեք չէ, բայց կարևորը ինչը։ Զղջում է, պետք է հասկացավ, չէ, որ զղջաց։ Հասկացավ իր սխալը և գաղթելուց հետո ինչ կյանքով ապրեց Հաճի աղան, նստիր տեսնեմ, ով կներկացնի։ Գաղթելուց հետո Հաճի աղան ինչպես ապրեց, ինչ կյանքով, Անգելինա։ Ինչու էր տխուր և դառը նրա կյանքը։ Խիղճը ինչ էր անում նրան։ Տանջում էր, խիղճը տանջում էր, նա զղջաց, նա հասկացավ այդ սխալը, չէ, որ գործել էր, և մինչև իր մահ տարապեց և հիշում ենք, չէ, նրա վերջին պատմվածքի ավարտը, մահվան պատկերը։ Եթե ձեր պատկերացմամբ կարողանաք բնութագրելով է ձեզ համար ուսուցիչը։ Եվ ցանկանում ես քո աշակերտին տեսնել լավագույնը, քո սանին, այն ինչ ուզում ես սերմանել նրան, սովորեցնել, պատրաստ, դասյարակված, արժեքային համակարգը նրանց պետք է ամեն օր զարգացնել, լրացնել, նրանց մարդ տեսակը պետք է անպայման մարտեսակի վրա շատ աշխատել, որպեսզի աշակերտը դպրոցից դուրս գա շրջանավարտը, մարդ դարձած, հասկանա և ինքը ով է, և իր շրջապատ, և կարողանա շփվել մարդկանց հետ, գնահատի իրեն, ընտանիքը, գյուղը, հայրենիքը։ Գնաց ընկերախ։ Բաղվում ենք բլոգինգով։ Ես այն ժամանակ ուզում էի դատավոր դառնալ, բայց շատ են ինձ առաջարկում դառնամ կամ թարգմանչուհի կամ լրագրող, բայց ես դեռ չգիտեմ։ Ես այսպեսի մի հարց եմ, օրինակ, որ դու մեծանաս ու ուսուցիչ դառնաս, օրինակ, դու քո աշակերտներին ուսուցիչներիդ մասին կպատմես, ինչպիսին է։ Իհարկե, քանի որ իհարկե, քանի որ մեր ուսուցիչներն են սկսվել են իրենց փորձով։ Դպրոցը կրթության համար նախատեսված վայր է, որտեղ մարդիկ երեխաները սովորում են։ Դպրոցը ինձ համար երկրորդ տուն է, որտեղ ստանում եմ գիտելիք և կրթություն։ Դպրոցը ինձ համար երկրորդ տունն է, որտեղ մենք կրթվում ենք։ Դպրոցը դա մեզ առազատ միջավայր է, որտեղ մենք ստանում ենք գիտելիքներ։ Դպրոցը դամի միջավայր է, որտեղ մենք ստանում ենք գիտելիքներ, ծանոթանում մեր ընկերների հետ, մտնում ընկերական միջավայր։ Դպրոցը դա մի վայր է, որտեղ մենք ձեռք ենք բերել ընկերներ և շատ գիտելիքներ։ Դպրոցը ինձ համար մի միջավայր է, որտեղ սովորում են համագործակցել, մտքեր փոխանակել և խնդիրներ լուծել։ Դպրոցը այն միջավայրն է, որտեղ առաջինը ձեռք ենք բերել լավ ընկերներ և կրթություն։ Այ գրականության դասերի նպատակները մեր որոնք են, ինչպիսին լինենք, կրթված, ասեք, մի վախեցեք, օգտատար,
նպատակասլաց, ներողամիտ, սիրված, հայրե, ծնող, ծնողասեր, ասեք էլ, էլ ինչպիսին, բարի, ազնիվ, չէ, այո, որպիսի մեր հասարակությանը պիտանի մարդիկ դառնանք. Իհարկե, դրանք դասեր են, որ մենք պետք է հիշենք մեր ողջ կյանքի ընթացքում։ Եվ այստեղ ինչ հասկացա եւ սովորեցի այս ամփոփիչ հարցի միջոցով, սրանք այն հարժեքներն են, որոնք մենք կրելու ենք եւ մեզ այդ կյանք ենք տանելու, սիրելիներս։ Տիկին Արամյան, ամփոփիչ մի քանի հարց ունեմ, ճիշտն ասած, ինձ շատ հետաքրքրեց, թե ինչու են երեխաները գլխարկներով տարբեր գույների նպատակը բանը։ Այո, դա մեթոդ է, նորարարական, բունոյի վեց գլխարկների մեթոդն է, խմբերին տրվում են տարբեր հանձնարարներ, բաժանվում են խմբերի, աշտաշակերտների քանակի, վեց խմբի, վեց գլխարկների մեթոդ է կոչվում, գույներով գլխարկների, տարբեր են նպատակները խմբերի, մենք տարբեր կողմերից ներկայացրեցինք պատմվածքը, ուսումնասիրեցինք, և ամփոփեցինք ամբողջ պատմվածքը, քանի որ ինքը ծավալուն է ստեղծագործությունը, մի քանի ժամերի, դասաժամերի ընթացքում ենք ուսումնասիրել այն, և այսօր հիմի բերեցինք, և հատվածաբար կարդացին, և ներկայացրեցին, և իրենք այնտեղ լրացուցիչ նյութեր ունեին, պատրաստել էին ներկայացնելու համար։ Ձեզ դուր են գալիս նման մեթոդներով աշխատելը։ Ըստ ձեզ դա ձեզ ինչ է տալիս, ինձ հետաքրքիր է։ Նախ աշխատանքը ավելի հետաքրքիր է դառնում, այն երեխաներին, որոնց դասը հնարավոր է չեն հասկացել դասը եւ նրանց համար այն հետաքրքիր է, ավելի հետաքրքիր եւ հասկանալի է դառնում։ Եվ բոլոր սել իմաստը հասկանում ենք։ Օպրեստո։ Եվ միմյանց հետ համագործակցում ենք։ Հա՞։ Իսկ այդ համագործակցությունը ձեզ ի՞նչ է տալիս։ Միասնական լինել, ավելի լավ ընկալելու։ Իսկ բոլոր դասերին է, չէ՞, այդ միասնականությունը դրսևորվում։ Բոլոր առաջկաներ, միայն գրականությունը չի։ Ոչ, բոլորը։ Օպրեք։ Տիկին Արամյան, շատ շնորհակալ եմ դասի համար եւ նաեւ հետաքրքիր մեթոդների ու դրանց ներկայացնելու համար։ Դե ես գնամ, կհանդիպենք, երբ որ մի քիչ մեծանաք, հա՞։ Պայմանավորվեցինք։ Դե հաջողություն։ Շնորհակալություն։ Դպրոցում ստեղծված մտերմիկ ու ջեր միջավայրը, հասարակ ողջույնն ու աջակցող խոսքը մեծ ոգևորություն եւ սեր են առաջացնում երեխայի մոտ դեպի դպրոցն ու ուսումը։ Իսկ այս որակները մեծապես կախված են ուսուցիչների մասնագիտական պատրաստվածությունից ու նվիրումից, ինչը թույլ է տալիս սերունդներին շարունակական կրթության միջոցով կատարելագործվել եւ կայանալ, զարգ տալով սիրելի ու հայրենի բնակավայրի զարգացմանը։ Հիրավի, ամենակարևոր մարդը դպրոցում, ամենակենդանի օրինակ աշակերտի համար հենց ինքը ուսուցիչն է։ Մեր հաջորդ հանդիպումը գուցե լինի հենց ձեր դպրոցում։ Կհանդիպենք։ Տեսցյուն։